Պատմում են, որ անսամբլի հիմնադիր Նադեժդա Նադեժդինան վիմագիր մի պատկեր է տեսել, որի վրա աղջիկների պարախումբ է եղել կեչու ճյուղերը ձեռքին։ Այդ պատկերը բեմադրելը շրջադարձային է եղել ողջ կյանքի համար։ Առաջին անգամ այն բարել են Կալինինի մարզի կոլտնտեսության աշխատակցուհիները, իսկ 1948-ին արդեն պրոֆեսիոնալ խմբի առաջին ելույթն է եղել Էրմիտաժի ամառային թատրոնի բեմում։ Հանդիսատեսն ու մամուլը պարն անվանել են Կեչի, Բերիոսկա։ Հենց դա էլ դարձել է անսամբլի անունը, իսկ պարը այցեքարտը։ 70 տարի այդ պարով է սկսվում անսամբլի ցանկացած համերգ։ Մեզ հարցնում են, բեմն է պտտվում, թե աղջիկները ակների վրա են պարում։ Իհարկե դրանցից ոչ մեկը։ Դա տեխնիկական հմտություն է, բայց ոչ միայն զուտ տեխնիկական, այլև ոգեղեն երևույթ է։ Աղջիկները կերպար են կերտում իրենց ներքին ընկալումների համաձայն։ Դա դարձնում են շարժում, դրա համար էլ այդպիսի տպավորություն է ստեղծվում։ Սերնդե սերունդ փոխանցվում է Նադեժդինայի լողացող քայլքի գաղտնիքը, և աղջիկները զարմացնում են հանդիսատեսին գեղանկարի հետ ասոցացվող պարով։ Բերիոսկա անսամբլը ժողովրդական պարի և դասական դպրոցի սինթեզ է, և այդ միաձուլումը հնարավորություն է տալիս ներկայանալ որպես պոեզիա, գեղանկար, արտահայտելով ռուսական ժողովրդական մշակույթի ներքին ուժն ու գեղեցկությունը, ասում են արվեստագետները։ Խմբի հիմնադիրը երբեք չի զբաղվել զուտ ֆոլկլորային պարի մշակումներով։ Նրա արվեստի հիմքում ժողովրդի կերպարն է, անկախ նրանից, թե որտեղից է պեղվում՝ երգից, չաստուշկայից, պոետիկ փոխաբերությունից, սպարային ֆիգուրից, թե մի սովորական ասացվածքից։ Որ մարդիկ ճիշտ պատկերացում ունենան ռուսական մշակույթի մասին, բնավորության մասին, համաշխարհային մշակույթի մեջ նրա ներդրման մասին։ Կարծում եմ, դա է ամենակարևորը։ Արժեքները մեզ համար անփոփոխ են, մեզ մոտ ընդունված չէ ինչ-որ բան փոխել, մենք պահպանում և զարգացնում ենք։ Ընդ որում զարգացնում ենք այն կոնցեպցիայով, այն գաղափարի շրջանակում, որը դրել է մեր մեծ հիմնադիրը։ Причём развиваем в концепции, в рамках той идеи, которую заложил наш великий создатель. Բերիոսկայի բեմադրությունների մեջ կարևոր դերակատարություն ունի հանդերձը։ Կարմիրի և Սպիտակի համադրությունը դեռևս վաղ Ռուսիայում խորհրդանշել է ուրախություն, լույս, արև։ Կապույտ թաշկինակը երկնքի և մաքրության խորհրդանիշն է։ Բերիոսկայի պարերը ռուս մարդու ոգու, սովորույթների և ռուսական անծայրածիր բնության արտահայտությունն են։ Մեր ցանկացած աշխատանքի հիմքում լինի դա լիրիկական շուրջպար, թե ուրախպար, ռուս աղջկա պոետիկ կերպարն է, նաև ցանկանում ենք ցույց տալ ռուս ժողովրդական մշակույթի մաքրությունն ու մեծությունը, ասում են անսամբլի պարուհիները։ Երիտասարդությունը հիմա ձգվում է դեպի իրակունքները, և դա նորմալ է, բնական է, որովհետև այն, ինչ որ ժամանակավոր է, մի պահ հայտնվում է քո կյանքում և անհետանում, իսկ իրական արժեքները ամեն դեպքում մնում են, դա արյան մեջ է։ Բերիոսկա անսամբլի տնորեն Սերգեյ Ազովսկին պատմում է, որ Բերիոսկան դժվար ժամանակներ է ապրել 90-ականներին, երբ վտանգված է եղել խմբի գոյությունը։ Մեծ ջանքեր են պետք եղել ֆոլկլորային խմբի գործունեությունը շարունակելու համար։ Այդ հարցում կարևոր դերակատարություն է ունեցել գեղարվեստական ղեկավար և գլխավոր բալետմայստեր, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Միրա Կոլցովան։ Այսօր խումբը շատերին է գրավում, և երիտասարդները հաճույքով են միանում անսամբլի աշխատանքներին։ Սուսաննա Պետրոսյան, Գևորգ Ավագյան, Ձայնագիր։